Մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Այսօր հոկտեմբերի 27-ն է եւ Ազգային ժողովում մեկնարկում են Հայաստանի Հանրապետության 2026 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումները Ազգային ժողովի հանձնաժողովներում եւ դրանց մշտական հանձնաժողովների համատեղ նիստերում։ Մինչև սույն քննարկումները կտևեն մինչև նոյեմբերի 5-ը ներառյալ, սակայն մինչև նիստի հիմնական օրակարգին անցնելը, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգել 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության դեմ ուղղված ոճրագործության զոհերի հիշատակը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։